Նշանավոր հայ մտավորականների ու քաղաքական գործիչների Լևոն Շանթի, Նիկոլ Աղբալյանի, Համո Օհանջանյանի եւ Գասպարի Փեկյանի նախաձեռնությամբ 1928 թվականին Կահիրեում հիմնադրվել է համազգային հայ կրթական եւ մշակութային միությունը, որը գործում է մինչեւ օրս։ Նպատակը մեկն է՝ պահպանել, զարգացնել ու տարածել հայկական մշակույթը, լեզուն։ Այս տարի լրանում է միության հիմնադրման 95-ամյակը։ Համասկային այսօր 19 երկրներում մեջ ունի իր կառույցները, երջախումբեր, բարախումբեր, նվագախումբեր, երբարվեստի ցուցահանդեսներ, դպրոցներ, ջեմարաններ, ջեմարանով է սկսել համասկայինը Լիբանանում, և այս բոլորը մեկ նպատակ ունին՝ հայաբահբանություն և հայ արվեստի յուրացում և տարածում։ Այս նպատակով է, որ ստեղծված է համասկայինը, և ուրախալի է, որ Հայաստանում իշարս միշտ 19 երկրների նույնպես ահավասիկ այս շաբաթ հոբելենական շաբաթ է։ Միջոցառումների շրջանակում Իսահակյանի անվան կենտրոնական գրադարանում ընթերցասերների ներկայացվեցին միության վերջին մի քանի հրատարակությունները, որոնցում ամփոփված են հայրենիքում ու դրա սահմաններից դուրս ապրող հայ մտավորականների գործերը։ Ձայն արցախական, որտեղ զետեղված են արցախի գրողները, ձայն հյուսիսային, մեզանից հյուսիս ապրող հայ գրողների ստեղծագործություններն են։ Այնտեղ զետեղված և ձայն քերթողական Հայաստանի մինչև 40 տարեկան բանաստեղծները լինելու է, շարունակական, նաև արձակագիրները, դրամատուրգները, հետո արդեն տարածքային փոփոխություն է լինելու, մերձավոր արևելքի հայ գրողները, Ամերիկայում բնակվող մեր հայ գրողները, Եվրոպայում բնակվող, որ մենք 10 հատորյակ ենք նախատեսել։ Ճախրող բարեր 4-րդ հրատարակության խորագիրն է, ներկայացնում է Լեռնային Ղարաբաղում ապրող 8 գրողների պատմվածքները, դրանք թարգմանված են անգլերեն։ Նպատակ ունենք այս թարգմանչական շարքը շարունակական դարձնել, ու ինչու ենք հենց վերնագրել Ճախրող բարեր, որովհետև գիտեք, այսօր Արցախը շրջափակման մեջ է, եւ ցամաքային եւ օթային կյանքի ճանապարհը փակ է, ու քանի որ մենք չենք կարողանում գնալ Արցախ, այս ճախրող բարերը Արցախի արցակագիրների, Արցախի գրողների ձայնն է, ապրելու ձայնն է ուղված աշխարհին։ Միջոցառումների շրջանակում սեպտեմբերի 18-ին ազգային գրադարանում կկայանա Բագին ամսագրի հիմնադրման 60-ամյակի հոբելյանական միջոցառումը, կայքեջի շնորհանդեսը։ Էլեն Սարգսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։